Բարձր սարգելի գործընկերներ, սկսում ենք կառավարության 2022 թվականի սեպտեմբերի 8-ի հերթական նիստը, օրակարգին նախագծի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան, շնորհակալություն, օրակարգին նախագիծը դերում է քվեարկության, ովքեր են կողմ նախագծի հաստատմանը, դեմ չկա, շնորհակալություն, նախ օրակարգը հաստատված է, քննարկում ենք չզեկսող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան, հետևաբար չզեկսվող հարցերի փաթեթը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը, դեմ չկա, շնորհակալություն, չզեկսվող հարցերի փաթեթը ընդունված է, արգելի գործընկերներ, մինչև չզեկսվող հարցերի փաթեթին, զեկսվող հարցերի փաթեթին անցնելը և քննարկմանը անցնելը ես ուզում եմ ներկայացնել մեկ կարևոր նախագիծ, որը ընդգրկված է չզեկսվող հարցերի փաթեթում, ինչպես տեղյակեք, նախորդ կառավարության նիստի ժամանակ վարչապետի կողմից եղավ հանձնարարական, որպեսզի քայլեր ձեռնարկվեն պետական կենսաթոշակների չափի բարձրացման ուղղությամբ, պարոն Մկրտչյան, խնդրում եմ ներկայացեք նախագծի մանրամասները։ Պարոն փոխվարչապետ, այո, ինչպես նախորդ կառավարության նիստի ժամանակ վարչապետը ներկայացրեց, մենք նախատեսում ենք ուրեմն թոշակների բարձրացում մինչև առնվազն 3000 դրամով, երբ որ մենք ներկայացրեցինք օգոստոսի 24-ի թիվ 1340 որոշմամբ սեպտեմբերի 1-ից բազային կենսաթոշակի չափը սահմանվեց 21000 դրամ, 18000 դրամի փոխարեն, իսկ նվազագույն կենսաթոշակի չափը 28600 դրամ, դրամի փոխարեն սահմանվեց 30500 դրամ։ Գործող բանաձևով և օրենքով ուրեմն կենսաթոշակառուների որոշակի խումբ ավելի քիչ էր ստանում, քան 3000 դրամը, և մենք որոշեցինք, որ բարձրացնենք նաև նվազագույն կենսաթոշակի չափը հասցնելով 31600 դրամի, որը կերաշխավորի, որ բոլոր կենսաթոշակառուները այսպես այդ 3000 դրամը մեր խոստացած կստանան սեպտեմբերի 1-ից, և այս նախագծի ընդունման արդյունքում 16600 կենսաթոշակառուների և 5186 զին կենսաթոշակառուների և շուրջ 75000 նպաստառուների համար սեպտեմբերի 1-ից կավելանան կենսաթոշակն ու նպաստները, այսինքն մինչև այս որոշումը այն խումբը, որը որ սահմանված օրենքով և բանաձևով 1900 դրամ էր բարձրացել կամ 2500 դրամ, այդ մնացած հատվածը հոկտեմբերի կենսաթոշակի հետ ուրեմը կստանա։ Ասեմ, որ այս 75000 նպաստառուն սա ծերության նպաստ ստացողներն են, որոնք ըստ էության ոչ թե կենսաթոշակների մասին օրենքով իրենց ուրեմն թոշակները ոչ թե բարձրացում են կենսաթոշակառուների մասին օրենքով, այլ նպաստառուների մասին օրենքով, հետևաբար մենք որոշեցինք, որ նաև պետք է իրենց ուրեմն նպաստը բարձրացնենք, որպեսզի նվազագույն կենսաթոշակի չափին լինի։ Ընդհանուր առմամբ 97000 շահառուի համար սեպտեմբերի 1-ից կավելանան ուրեմն կենսաթոշակն ու նպաստերը, որը որ կստանան հոկտեմբեր անցված թոշակի հետ միասին։ Շնորհակալություն, պարոն Մկրտչյան, իսկապես մեր կառավարության համար կարևորագույն նպատակներից մեկն է և այս սոցիալական կարևորագույն գործիքը, սոցիալական խնդիրների լուծմանը միտված կարևորագույն գործիքը տեղի գտել կառավարության 2021-26 թվականների ծրագրում, որով մենք փորձում ենք նվազագույն կենսաթոշակի և կենսաթոշակի միջին չափերի հավասարեցումը համապատասխանաբար պարենային և սպառողական զամբյուղների արժեքներին հավասարացնելը, և կարծում եմ այս քայլը նույնպես կարևոր առաջընթաց էր։ Հաստացի, մենք վերջի կառավարության բոլոր նիստերին հնարավորություն ենք ունեցել անդրադառնալու այս հարցին։ Այո, պարոն փոխվարչապետ, և օգոստոսի 24-ի որոշումը ըստ էության որոշմամբ մի խումբ կար, որ չենք կարողացել անդրադառնալ, այս որոշմամբ ծածկում ենք բոլոր ուրեմն այդ բաց թողնված խմբերին, և նաև օգտվելով այս առիթից ուզում եմ ասել, որ կենսաթոշակների և նպաստների հետ վճարի համակարգին արդեն պաշտոնապես միացել է գործող բանկերի ի թիվս
գործող բանկերի, նաև Ակբա բանկը եւ ողորմում եմ մեր քաղաքացիներին, որ արդեն ակտիվորեն անկախիկ գործարքներ կարող են անել նաև Ակբա բանկի ուրեմն քարտերի միջոցով, որովհետեւ բավականին մեծ հատված կենսաթոշակառուների սպասարկում է հենց Ակբա բանկի կողմից։ Այսինքն ունեցանք արդեն 4 բանկ, VTB, Արջին, High Business եւ արդեն ավելացավ միացավ պաշտոնապես Ակբա բանկը։ Շնորհակալություն։ Եթե հարցեր կան տվյալ նախագծի վերաբերյալ, շքան շնորհակալություն, անցնենք զեկուցող հարցերին։ Հարց համար 11 Հայաստանի Հանրապետության 2022 թվականի պետական բյուջեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում և Հայաստանի Հանրապետության կառավարության 2021 թվականի դեկտեմբերի 23-ի համար 21-21N որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու Հայաստանի Հանրապետության Արատի, Եղարքունիքի, Լոռու, Շիրակի, Սյունիքի և Այզորի մարզպետարաններին գումար հատկացնելու մասին կառավարության որոշման նախագիծ զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Համեցեք, պարոն Սամասյան։ Շնորհակալություն, մեծարգո փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման եմ ներկայացնում։